Փաշինյանը մոտենում է Ավան, այստեղ մեքենաները, մանավանդ իրենց համար ոչ կանխատեսելի մարդկանց մեքենաները հանել են տալիս, բայց կայանած են մնում նույն տեղերում ուրիշ մարդկանց մեքենաներ։ Պոլիկլինիկայի աշխատողներն են կոլեկտիվով այստեղ, ինչ-որ կոլեկտիվներ, որոնք խմբով մոտենում են։ Հասցրի ֆիքսել այդ կոլեկտիվին, քիչ հետո տեսանյութը կտեղադրեմ։ Ավինյանի հանդիպման ժամը նախանշված էր 12-ին, ի դեպ 11-ն էր, հետո փոխեցին 12-ի, ինչպես հասկացանք։ Պարոն Քոչարյան, լավ եք։ Այո, իսկ դուք։ Ձեզ հետաքրքրում է։ Չէ, դու ինձ էլ հետաքրքիր չի։ Դե անկեղծ եղեք, գոնե մի անգամ։ Պարոն Քոչարյան, դուք տեսաք, Փաշինյանը իր ելույթներում ասում է, որ 200 զանգ ունեմ, ներողություն, Պուտինի հետ։ Սա խոսում է երբևէ ամենաբացառիկ ջերմ հարաբերությունների մասին Հայաստանի հետ, բայց մենք տեսնում ենք այն սանկցիաները, որոնք ժամ առ ժամ դրսևորվում են Հայաստանի նկատմամբ։ 70% ռուսական շուկայից կախվածություն ունեցող հայկական տնտեսությունը կոլապսի ենթարկելու այլընտրանքը ունեք, մտածել էիք, թե չէիք մտածել, որ այսպես դաժան կվարվեն մեզ հետ։ Անհանգստացեք, տիկին Բադոյան։ Խնդրում եմ, խոսեք որպես մի անձնական բանի զրույցի վերածեք, դուք Անձնականի չեմ վերածում, ասում եմ, հարց տվեցիք, ստացար պատասխան։ Պատասխանեք նորմալ ու քաղաքացիներին։ Ինչ է նշանակում ձեզ չեմ պատասխանում։ Ինչ մոտեցում ա, մենք փողոցում ենք, կներեք։ Մենք հիմա փողոցում ենք։ Պարոն Քոչարյան, Անդրանիկ Թևանյանի վերաբերյալ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ պետական դավաճանություն է գործել և քննչական կոմիտեն էլ գործ է հարուցել, բայց այնինչ Անդրանիկ Թևանյանը այդ փակ նիստերին ներկա չի եղել և այդ փակ նիստերն էլ, ներողություն, Մի քիչ հետ կանգնեք, օպերատորներն ասում են ձեր ականջն է երևում կադրում։ Հիմա ձեզ շատ վատ եք, Կներեք, օպերատորներն ասում են։ Ես հասկանում եմ ձեր սանրվածքը փոխվել է, բայց դուք չեք փոխվել։ Մի ցինիկացեք։ Ցինիկ ինքդ ես։ Լրջացեք, ձեզ որպես երկրի ղեկավար, կազմի ներկայացուցիչ հարց ենք տալիս։ Դուք չեք որոշողը, թե ես ուր գնամ։ Պարոն Քոչարյան, ո՞վ է Ներողություն, բայց Անդրանիկ Թևանյանին տեղեկություն տրամադրել, երբ նա դահլիճում Դա արդեն քննչական մարմինները, եթե գտնեն, ոչ։ Դուք, օրինակ, վկայի Քննչական մարմինների աշխատանքին մենք չենք խառնվում։ Իսկ ձեզ հրավիրել են հարցաքննության այդ գործով։ Ոչ։ Երբ որ հրավիրեն, կիմանանք։ Կասկածներ չկա իր որդի մագիստրի։ Դուք որ լրատվամիջոցն եք։ Այսօր է։ Այսօր։ Առաջ ուրիշ տեղ եք։ Չէ, պարոն Քոչարյան, եկեք չթիրախավորենք մարդկանց, Ես ձեր հարցին պատասխանում եմ։ Հիմա խնդրում եմ պատասխանեք գործընկերոջս հարցին։ Վան Քոչարյան, ունեք կասկածներ, ենթադրություններ, ով կարող է այդ ապօրինի ձևով փոխանցած լինել ենթադրյալ ինֆորմացիան Անդրանիկ Կարող է ինչ որ կասկածներ ունենա, բայց դրա մասին հիմա ոչ ոք չի կարող խոսել, քանի գնում է քննության, քննության փուլ է։ Օպերատիվ մասը ըստ էության փոխանցվել է քննչական մարմիններին։ Այդ քննությունը պետք է այդ կասկածները կամ փարատի, կամ հաստատի և բահանջական հոդվածներ կդրվի ըստ անհրաժեշտության։ Պարոն Քոչարյան, դավաճանության մեջ մեղադրել արդյոք չի նշանակում, որ դուք Ռուսաստանին այդ թշնամանքի մեջ եք մեղադրում։ Դուք էլ հարց ունեք։ Չի լսվում։ Չէ, ես ձեզ չեմ լսում։ Չի լսվում։ Պարոն Քոչարյան, Համլետ Լևոնյանին ճանաչում եք։ Ոչ։ Պաշտպանության նախարարությունից։ Ոչ։ Պաշտպանության նախարարության սպառազինության և տեխնիկական ապահովման վարչության պետ։ Երեկվա տեսանյութի հերոսը։ Տեսանյութը տեսել եք։ Կրքոտ տեսանյութի հերոսը։ Աշխատանքի ժամին, ըստ տարածված տեղեկատվությունների, սիրային տեսահոլովակ է նկարահանել, ուղարկել։ Ինքն է նկարահանել, իր սիրային։ Հա, ինչ որ համբույրներ է ուղարկում, մենք չգիտենք ում է ուղարկում, բայց դրա ճշմարտացությունը երևում է, որ աշխատանքի սենյակում է և օրերս էլ Նիկոլ Պաշտպանության նախարարությունը բոլոր հնարավորություն մարզում էր և աշխատանքից ասեց ազատեն զինվորականին, որը չի կարող ներկայացնել Հայաստանի Հանրապետության պաշտպանությունը։ Ես թեմային նախ ծանոթ չեմ, բայց թեման ինքը ունի իր իրավական լուծումները և պաշտպանության նախարարությունը ունի համապատասխան կառույցները, որը ոչ միայն կուսումնասիրեն, այլ դրա ճշմարտացությունը հաստատելուց հետո որոշումներ կայացնելու հնարավորություն կտան պաշտպանության նախարարին, ինչի մասին խոսում։ Տեսանյութի հերոսը ձեզ չի զարմացրել, որ այդքան անլուրջ է և այդքան լուրջ սպառազինության վարչության պետն է նա փաստորեն։ Այդպիսի մարդկանց եք նշանակել այդպիսի պատասխանատու պաշտոններում։ Ինչի՞։ Կադրում մի Կադրում որ պահում ես, ինքը անչափահաս է, հետո ծնողը կարա այդպես հանգիստ դատի տա, ասի, չէ, սա հրապարակային վայր է, մեկը նկարելու իրավունք չունի։ Ես էլ ուզի փոքր եմ ճակատագրում։ Ավելի վատ։